Հայեր, ամեն մի հարցնի մեկ պատասխան, աշխարհի դրությունը 3 միլիոն տարիների ընթացքում այսքան վատ չի եղել, որքան այսօր է, նույնը այսքան անելանելի իրավիճակի մեջ չի գտնվել հայը, որքան այսօր է. Երբ զգուշացվում էր տարիներ առաջ, որ վերջ տվեք այս թալանչի թուրքաջեհուդներին, պետք է միայն զենք ստեղծել, գնել և ստեղծել, իսկ փամփուշները և փոխարինվող նրանց մասերը պետք է տեղում պատրաստվի, նորից ձեր տաշիտուշիների մեջ էիք. Միայն այսքանի օրը մի քիչ արդեն հանգստացա ինչի համար, որ երանե եմ տալիս իմ մահացած ծնողներին, ամբողջ կյանքում 15 տարուց ավել ես ողբում էի նրանց մահը, բայց այսօր երանե եմ տալիս նրանց, որ նրանք մահացան և չտեսան, փառքով մահացան և չտեսան այս սարսափելի վիճակը և աշխարհում, և Հայաստանում, թե ինչ է կատարվում, թե ինչպես է հայի գենը վերանում աշխարհի երեսից, և աշխարհի մարդիկ ինչպես են դառնում համարակալված ոչխարներ բոլոր մայր ցամաքներում, բոլոր հողատարածություններում. Եվ միտինգներ Երևանում և Հայաստանի բոլոր քաղաքներում, այս մեկը Վանաձորում է, երբ որ նոր ընդրություններ էր Նիկոլ Սերժի Գրոբիկ, այս մարդիկ այսքան ձայն չունեին, խելոք վեր էին ընկել իրենց տեղը, և որոշ ժամանակ անցնելուց հետո նրանց շրջապատում այժմ հավաքվել է համարյա ամբողջ Երևանի մի մասը և Հայաստանի մեծագույն մասը, որտեղ է այստեղ ճշմարտությունը, որտեղ է այստեղ խարդավանքը, դրա համար պետք է նայել կուլիսների և հետևը, ովքեր են պահկված, և կուլիսներից այս կոմ ովքեր են. Եթե մենք դիտում ենք նրանց գլխավոր դերակատարներին, Ժիրիկին և նրա գործընկեր և ղեկավար Գարեգին Չուխաջյանին և մյուսներին, դրանք սորոսական, լևոնական մի ճյուղն է. Գարեգին Չուխաջյանը սորոսականների փոխնախագահն է, և Լևոն Տեր-Պետրոսյանը սրանց պահել էր այս նպատակի համար. Ծաղրացու Նիկոլը պետք է հանձներ տարածությունները և ինչպես նաև կհանձնի Մեղրին, որից հետո անմիջապես Լևոնը կփոխարինի այդ ծաղրացույով, նոր այս ծաղրացուներով, որոնք նաև իր հարազատ երկրից բերված նաև սրիկաներն են. Բոլոր հերոսները մահացան, բոլոր հերոսները քարկոծվեցին, և այսօր Ժիրիկը, Վարուժան Սուքյասյան, Գարեգինը սասնածառեր իրենց անվանելով, երբ որ սասնածառերի ժամանակ Արայիկը չէր ցանկանում հանձնվել, պայքարել մինչև վերջ, Վարուժանը գնաց դրան, Ժիրիկն ասեց ինչ ուզում է կարեք, Չուխաջյանը իբր փախած էր և ոստիկանները նրան մի ծանոթի տան տեսել էին, չէին ճանաչել, որ ինքն է այդ ծանոթին էին բռնել տարել, ամիսներով Հայաստանում մուրուկը պահած թաքնված էր, և այսօր դուրս են եկել Նիկոլին քարկոծելու և Նիկոլի դեմ. Նիկոլի նման մի խաղացող էլ սրանք են, այդտեղ
Երևի Պապյան և մի քանի հոգի, ովքեր իրոք ազնվություն ունեն, հայտնվել են պատահաբար. Բայց հիմնական տականգությունը դա կատարում է Ժիրիկը, Չուխաջյանը և Վարուժյանը, որոնք Սերժի ժամանակ խաղացին իբր Սասնածառեր խաղը, Խեղճ Պավլիկին ու Արայիկ Խանդոյանին, Ձեդին և նաև այնտեղ մի շարք լավ տղաների տարան փուրը տվեցին, դա այն նպատակով էր, որ Սերժը ժամանակ շահեր և ասեր տեսեք բունտեր են Հայաստանում, մինչև Նիկոլին հանձներ, դա Լևոն Սերժ ամբողջ ծրագիրն էր, եթե լավ հիշում եք այդ ժամանակներում նույնպես Սերժը շուտ-շուտ գնում էր Լևոնի տուն շախմատ խաղալու, երկիրը կրակի մեջ այրում էր, նրանք շախմատ էին խաղում, աթե որն էր նրանք շախմատ խաղալու իմաստը և որն է Ժիրիկի իմաստը, նույնը Ժիրիկը Սասնածառերի ժամանակ Ժիրիկին բռնեցին, հետո բաց թողեցին Սասնածառերին բերդերը նետելուց հետո, Արցախյան վերջին 44 օրվա պատերազմի ժամանակ Ժիրիկը Երևանի պատերի տագման էր գալիս, իբր Նիկոլը չի թողնում, որ ինքը գնա իր զորքով, հազար հոգի ինչ-որ զորք ունի, գնար պայքարելու Արցախի համար, երբ որ այնտեղ մահացել էին նրա ծառայած ընկերները, և այս խայտառակությունը, անիմաստ խայտառակությունը, երբ որ նրանք նաև ասում են, որ փուլերով են լինելու իրենց այս միտինգները, շարժումը, բևերը, ինչ բևեր, Լևոնը օրը մի անուն է նշանակում և հայ ազգին պահում ծաղր ու ծանակի մեջ, և այս սրիկաները իբր պետք է գան և եկել են Հայաստանը փրկելու, և որ նայում ես արդեն հավակները, ինչպես Նիկոլի ժամանակ էր, բոլորը արդեն իրենց ծրահանգները ստացած, նույնիսկ Կարմիր բերետավորները, Կապուտ բերետավորներ, թե ինչ այս բոլոր տականքները անվողնաշար, որոնք հենց Հայաստանի մահը, ինչպես միշտ նշում եմ, ոստիկաններն են բերելու, առաջին հերթին նրանց է պետք արտասահման փախչելուց գնդակահարել, հետո Լևոն, Սերժիկ և այլն, եթե նրանք արտասահման փախչելուց կասեն, որ բաց առայում ենք ստիպում էին, դա պարտադիր ծառայություն չի, ցանկացած պահի կամ այն հրամանը, որը ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ հերքում է այդ իրենից բարձրի տված հրամանը, ապա նա կարող է չկատարել այդ հրամանը և թեկուս հեռանալ, թեկուս բատ նստեին։ Սրանից հետո, եթե աշխարհի ցանկացած մասում հայտնվում է հայ ոստիկան, որը ծեծել է հայ ազգին պաշտպանել այս թուրքաջհուտ բորենիների կայսրությունը, ապա առանց վարանելու ընտանյոք հանդերձ դնել և գնդակահարել, սա է ճշմարտությունը, և ճշմարտությունից մենք փախչել չենք կարող, իսկ եթե մենք փնտրում ենք հայի գեն և շատ մի լավ ազնավորություն հարց է տվել, ինչ տարբերություն հայերից և արմեններից միջև, մենք նույնն ենք, թե չէ, հայ, արմեն և ջհուդ, ճիշտ է նահատակված, բայց եթե նայում ենք մենք այս գեղեցիկ տղայի արտաքինին, դեմքի կառուցվածքի ձևին և նրա աչքերի կամ թեկուս դեմքի ժպիտի արտահայտությանը, ապա մենք այդտեղ տեսնում ենք այն գենը, որը իրոք հայի գենը, թեկուս ձեռքի շարժումը, ձեռքի կառուցվածքը, ամեն ինչը դա հայի հպարտ և ազնիվ առուծի նման անվախ հայի գեն է այստեղ, իսկ մենք նայում ենք այս սուսլիկին, այս տականքին,
ամենավերջին տագանքին, ապա մենք տեսնում ենք, որ սրա գենի մեջ արմեն և ազերու խառնուրդ է սա, քանի որ նրա մորը դոփել էին ազերիները դրա համար իբր գժվեց, և մայրն էլ ինքը հայ չէր, նա արմենկա էր, դրա համար այս տականքը ունի այսպիսի դիմագծեր, կիսա ռուսա, կիսա եվրոպական, կիսա հայկական դիմագծեր, մի քիչ էլ կիսա ադրբեջանական. Իսկ այս բոլոր մնացածը դրանք ջհուդներ են, և ջհուդների կառուցվածքը չի համապատասխանում մնացած աշխարհի մարդկանց կառուցվածքի հետ. Եվ եթե մենք այստեղ դիտարկում ենք այս տականքին, թուրքաջհուդ խիարներին, ապա այս ջհուդի ականջի աչքին, եթե մենք տանենք նրան ուղիղ կանգնացնենք ուղայած հորիզոնական գիծ և այլն, աչքերի միջև հեռավորությունը քթից ծնոտ և այլն, ապա նա ջհուդի և թուրքի ծնունդ է, այս տականքը. Այս մեկը միայն ազերու և կիսահայի խառնված ծնունդ է, դրա համար այս պոլոս մոլոս խոլոս կենթանին, որը իբր դուրս եկավ Նիկոլին դեմ, Նիկոլին պետք է տապալեին, և այս ջհուդը Լևոնի և Պուտինից ստացած հրահանգներով, ապա նրանք Նիկոլին երբեք էլ չէին հանելու, և այստեղ Նիկոլի ճանապարհն էին հարթում, որպեսի իրենցից ավելի շատ է զզված հայ ազգը, իրեն չընտրեն նորից Նիկոլը մնա. Սա կեղտոտ խաղ էր, որ նույնիսկ այս ամենածանր պահին միլիարդներ կրելով Հայաստանից այս երկու պորնիկները խաղացին այդ ծանր խաղը. Եվ եթե այսօր դիտարկում ես սրանց կատարածը, այս պորնիկ ժիրիկի Վարուժան Սուքյասյան Գարոյի, այն մնացածին չեմ ասում, այն ամերիկացի նաև քաղաքացիություն ունեցող այդ քաղաքագետը, այդ ամերիկամետ պորնիկն էլ այդտեղ, միայն երևի Պապյանին, այդ մի հինգ հոգուն եմ կարճ նայել սրանց միտինգը, ֆիլմերը, Պապյանը ամոթ է, որ ընկել է այս պորնիկների խելքին, սա Լևոնի հաջորդ ծրագիրն է, խեղկատակ Նիկոլին հանել, դնել սրանց, որպիսի իր կառավարությունը մնա. Ինչի համար եմ սա ասում, 98 թվականին, երբ որ Ղարաբաղ կոմիտեի անդամներին Մոսկվա Բուտիրկում փակեցին, մի մասին իրոք փակեցին, ինչպես Աշոտ Մանուշարյան, Բլեյան, Արաքցյան, իսկ մի մասին, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյան այդ տականքն է, նրանք փակված չէին, նրանց տարան սովորեցնելու, ստորագրեցին այն պայմանագիրը, որ պետք է խաղան այս խաղը. Եվ խաղի իմաստը դա էր, որ Արցախի մի մասը պետք է վերցնեին հայերը, ինչպես Լևոնը և Վազգեն Սարգսյանը ձերքերը փռում և չէին թողնում Կիրովաբադ մտնել և Քուր Արաքսյանը վերցնել, և այդ պետք է Հայաստանին ավելի ոչնչացնի, հետագայում Լևոնը պետք է բերի Սերժ Ռոբիկ այդ թուրքաջհուդ տականքներին, որպեսի հայերը զզվեն Արցախից, հայերը աղքատանան այդ ընթացքում Արցախին օգնելով, հետագայում Ադրբեջանը վերցնի և հիմա էլ Մեղրու Արցը, երբ որ իրականում Դեմիրճյանը չէր ուզում Մեղրին տալ, դրա համար գնդակահարեցին. Եվ այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը հանել է սրանց նրա համար, քանի որ իր պապաները ԿԳԲ-ում և Մասադում խոստացել էին, որ ինչպես Ալիևը, ինչպես Նազարբայևը, ինչպես Բելարուսի բացքան, հավերժտու մնալու ես Հայաստանի տեր, թե գուս ծածուկ, իսկ մնացածը Սերժ Նարիմանով, Ռոբերտ Քոչարյան, Ումուդովը, Նիկոլաշան, և մնացածը կաշխատեն քեզ համար, և Հայաստանը կմնա այդ 30,000 քառակուսի կիլոմետրով։ Բայց այսօր, քանի որ փոխվել է իրավիճակը և նրան խապելով նույնպես պահանջում են, որպեսզի ամբողջ Հայաստանը հանձնի,
Նա դրա համար հանել է այս սրանց, որպեսի ժամանակ շահի, Նիկոլին հանելուց հետո Հայաստանը ինչ-որ արդեն Պարսկաստանի և մյուսների հետ կապ հաստատի, որպեսի կարողանա մնալ, քանի որ իր միլիարդներն էլ դեռ ունի տանելու Հայաստանից, հողոցոքի չկորչեն այդ բոլորը։ Ահա թե այս խաղի իմաստը որն է, ինչ է Լևոնը այժմ այս տականք ժիրիկին և մնացածին հանել խաղի։ Արցախյան 44 օրվա պատերազմի ժամանակ ժիրիկ այնքան լուր էր, որ նույնիսկ չեն լսում ձայնը։ Եվ այսօր հպարտորեն դուրս է եկել նորից ինչի համար, պապան արդեն թույլ է տվել, որպեսի խոսի։ Նույնը սրանք, Արցախ գնացել էին իրենց հարցերը կազմավորելու և SMS-ներ ուղարկելու Ալիևին, թե որ օբեկտների վրա հարվածի, որին չէ, դրանք իրենց օբեկտներն են, և տանելով 20 միլիարդից ավել այս տականքը, արդեն 15-ից ավել այս տականքը, չկարողացան ամեն մեկը մի միլիարդ դնել փրկել Հայաստանը, թեպետ իրենք թուրք են, բայց կամ ոչային, բայց աշխարհի առաջ իրենք ներկայացել են որպես ազգության փայ և Հայաստանի ղեկավար։ Այն պատիվը, որ նրանք ընդհանրապես պատիվ չունեն և այդ օրերին էլ պատիվ չունեցան, թքած 1-2 միլիարդի վրա չհանեցին, որպիսի գոնե պատվավոր կրվեին պատերազմը, պատվավոր կրվեին, ոչ թե իրենք արագացնեին Նիկոլի Աննա կոչող այդ պորնիկի հետ, որպիսի արագ ձևով ավարտվեր այդ պատերազմը։ Եվ դրա համար, եթե հարցեք տվել այս միտինգներից, պատասխանեմ, միայն միտինգավորը նա է, ով կարող է իր խմբով, թե միայն նա գնդակահարել գլխից սրան Նիկոլին և նրանց տականքահայր Լևոնին։ Իսկ մնացած այդ միտինգները կամ ժամանակավոր կամ փուլային, դրանք ձեզ ասեմ ինչի համար է արվում։ Ահա այս նկարում լավ երևում է, որ բարձր և ցածր, այսինքն նրանք աճեցնում են խիարներ, Հայաստանում աճեցնում են միայն խիարներ, և այդ խիարների մեջ, եթե աճում է մի այնպիսի այլ բույս, որը վեր է բարձանում և կարող է իրենց նման տականքներին ոչնչացնել, նման տիպի միտինգները անում են նրա համար, որպիսի գտնեն դրանց, և այս լրփի լակոտներ ոստիկանների միջոցով տանեն ծեծեն ջարդեն, և այդ բարձր արդեն իրոք հայերի գլուխը ջարդելուց հետո մնացած ամբող կոչված անֆուզորիաներին թողնեն այնպիսի վիճակում, ինչ վիճակում այսօր գտնվում է Հայաստանը։ Ահա ամբողջ այն նպատակը, թե ինչ են այսօր նորից հանել միտինգի։ Նախ Լևոնի մյուս ճյուղը, ժիրիկ և այլն սկսելու են նորից նոր խաղեր խաղալ, Նիկոլին հանին հիմել նույն շատ ներողություն բոզի տղերքին դրեցին, ինչ տարբերություն Նիկոլը թե ժիրիկը կամ Վարուժան Սուքյասյանը կամ Գարեգին Չուխաջյանը։ Եվ այստեղ նաև իսկական հայրին, խելացիներին, կամքի ուժ ունեցողներին, անվախտերին բռնել, նետել բանտերը, որպիսի մնա խեղաթյուրված ամբողը։ Ահա այս է ամբողջը, ինչ նրանք ցանկանում են կատարել, և ինչի չեն սրանք նույնպես միանում մասնակցում, եթե այդպես է։ Ինչպես նաև Նիկոլը այն ժամանակ, երբ որ իրական հայերն էին միտինգներ անում, դուրս չեկավ դրան։ Միայն առանձին Գյումրուց գնաց Երևան և առանձին կատարեց իր միտինգը, հետագայում էլ իրեն իբր Նարիմանովը բռնել էր և Աննան էր դա անցկացնում։ Այժմ դիտարկենք
այս օրերին Հայաստանում կատարող այս ամենածանր հարցերից մեկը և կատարենք համեմատություն։ Հնարավոր է առաջիկայում Հայաստանում պահանջեն թեստավորվել շաբաթը մեկ անգամ։ Այս անողնաշարավոր տականք պոռնիկը ավելի վտանգավոր է, քան Արցախը և 25,000 զորք մահացածներին և վիրավորներին միասին հաշվենք, և այդքան գողությունները, որը կատարել է այս տականքը Դավիթ Տոնոյանը։ Եթե Դավիթ Տոնոյանը մինչ օրս այն փաստերը, որը նաև դոգներ ներկայացել 30 միլիոնը և այլն, չի գնդակահարվել և այսօր իբր դատավարություն է, այսինքն այդտեղ պետություն չկա։ Երկրորդը, եթե մենք համեմատում ենք Դավիթ Տոնոյանին այս առողջամաղության տականքի հետ, ապա Դավիթ Տոնոյանը այդ ժամանակ ըստ մարդկանց 25,000 մարդու ոչնչացրեց։ Ճիշտ է, 5,000-ից ավելի զոհ, մնացածը գերիներ և ծանր վիրավորներ։ Իսկ այս տականքի միայն տեստավորում է ինչ է նշանակում, որ նա վերացնում է Հայաստանում հայի գենը։ Կորոնավիրուսի այդ վակցինաները և նաև տեստավորումները տարբեր երկրներում տարբեր բաղադրությամբ են ներկայանում։ Եվ միևնույն ժամանակ ամերիկյան 7 բիոլոգիական լաբորատորիաները գտնվելով Հայաստանում, Հայաստանի համար հատուկ դրված է այդ ամենը, որպեսզի տեսնեն, հայի գենը ոչնչանում է, մնում են միայն արմեններ, թուրքեր, դրա համար էի ներկայացել այդ ամենը, արմեններ, թուրքեր, ազերիներ, ռուսներ, վրացիներ և այլ ազգեր, իսկ հայերի գենը վերանում է, թե չէ, դրա համար այս տականք պոռնիկին դրել են դա անելու համար։ Այժմ այստեղ մի փոքր նշենք, դիտարկենք այս ամենը, առաջի հերթին դիտարկենք այդ մասկաները, դիմակները, եթե դուք կրում եք դիմակ և եթե դիմակի չափերը մենք մոտիկացնենք և դիտարկենք, ապա ամեն մի թելի արանքում այնքան մեծացնենք, որ դառնա մոտարապես այսքան, ապա այդ կորոնավիրուսի վիրուսակիրը ինքը ավելի փոքր է, այսքան է, և նա հեշտությամբ անցնելու է դրա միջով։ Ինչ է համաշխարհային տիրապետությունը, որը աշխարհին փորձում է այժմ վերացնել 4 միլիարդը, կատարում դիմակներ կրելը։ Նախ դիմակներ կրելով դուք քիչացնում եք ձեր մեջ ներմուծվող թթվացինը։ Ձեր մեջ ներմուծվող թթվացինը, թթվացնի քանակը պակասեցնելով, ձեր ուղեղը սկսում է ավելի վատ աշխատել, միևնույն ժամանակ թոքերը, և դուք ավելի հեշտ կարող եք ցանկացած վիրուս, ցանկացած բակտերիա ընդունել, քանի որ ձեր մեջ մեծամասնությունը այդ դիմակները կրում է երևի ամիսը մեկ անգամ չի լվացվում կամ չի փոխարինվում, բացի դա ձեր բերանի խորոճը և ատամները դուք չեք լվանում այն դեղամիջոցներով, որոնք դիզինֆեկցիա անեն այդ ամենը, այսինքն սոդա և պերեկի սխառնած և ողողումներ չեք կատարում, որպիսի բերանի խորոճը և ատամնաշարը մաքրվեն։ Միևնույն ժամանակ այդ դիմակներից դուք կարող եք ստանալ նաև
տարբեր տեսակ հիվանդություններ։ Ահա թե ինչու են ձեզ ստիպում դիմակներ կրել։ Իսկ դիմակները երբեք դրանից ձեզ չեն կարող պաշտպանել։ Ես այստեղ ավելի մեծ եմ նկարել վիրուսի չափը, քան այս անցքերը։ Պատկերացրեք, թե գուս այսքան, թե որքան վիրուս կանցնի ամեն մի անցքով։ Եվ միևնույն ժամանակ ձեր բերանի արտաշնչած օդից խոնավանալով սրանք, նաև ինչ են կատարում, ձեր մեջ եթե կա որևէ բակտերիա, վիրուս, դա նույնը դուք կրկնապատկում, եռապատկում եք։ Եվ իբր կորոնայով հիվան մարդկանց հիվանդանոց տեղափոխում են դիմակով և հենց այդ դիմակից էլ նրանք մահանում են։ Այն ամբողջ սրիկայությունը, որը կատարվում է նույնպես Հայաստանում։ Այժմ նաև վակցինայի մասին, մինչև այդ տեստերի մասին։ Այդ տեստավորումը, դա Եվրոպայում մեծ աղմուկ բարձրացեց, այժմ կասեմ նաև դրա մասին։ Ամուսիններ, որոնք զբաղվում են աշխատողների արք ու վաճառքով տեղափոխությունով, նոր աշխատողներ են բերում և 15 հոգու նրանք պետք է տեստավորեն, որպիսի արդեն համապատասխան բաժինները ընդունեն, որ դրանք մաքուր են և ընդունեն աշխատանքի։ Ամուսինը կնոջը ուղարկում է, որպիսի դրանց տեստավորվի, կինը գնում է տեստերը գնում, մոտարապես ամեն մեկը 120-150 դոլար արժույթամբ, բերելով տուն, ամուսնուն ասում է, ինչի նրանց տեստավորենք, էսա ինձ կտեստավորեմ, կստուգենք, թե իրականում ես առողջ եմ, թե չէ, իսկ մնացածին կասենք իմ արդյունքները ինչ դուրս կգայր։ Եվ 15 տեստից 10-ը ցույց է տալիս, որ նա ունի հիվանդություն, կորոնավիրուսով հիվանդ է, 5-ը ցույց է տալիս, որ չունի։ Մարդը ինքը կատարում է իր վրա միևնույն ժամանակ մոտարապես 2 ժամվա ընթացքում 15 տեստավորում։ 120 ռոպեն, եթե մենք բաժանենք 15-ի, դուրս է գալիս ամեն 8 ռոպեն մեկ նրա արդյունքները փոխում է, դրական, բացասական, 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 դրական և այլն, այդպես 15-ին, այսինքն 10-ը վատ է, 5-ը լավ։ Նույնը նա հայտնում է իր ծանոթ գործընկերոջը, նա է գնում այդպիսի տեստ, և նույնը նա է փորձարկում իր վրա, նորից նույն արդյունքները, 10-ը վատ, 15-ը լավ, այսինքն նաև 3-րդ, 4-րդ, 5-րդ նրան ծանոթները փորձարկելուց հետո, դուրս է գալիս, որ Եվրոպայում մեկ տուփի մեջ տեղադրված են 15 տեստեր, և այդ 15 տեստերը, ինչպես սպոր լոտոն, արդեն համարակալված է, թե որը պետք է դրական ցույց տա, որը բացասական։ Եվ դա պատահականություն է, որ դուք գնում եք ձեզ տեստավորում են, դա արդեն սպոր լոտոյի նման, այսինքն որ պլյուս կքաշես, թե մինուս կքաշես այդ արդքից։ Եվ այդպիսով իբր դուք կամ հիվանդ եք, կամ հիվանդ չեք։ Եվ երկրորդը այստեղ, եվ որ ձեր քիթը, ձեր բերանն են կոխում այդ փայտիկները, այդ փայտիկները արդեն նախորոք շատ ցածր դոզայի արդեն վիրուս ունեն իրենց վրա, միևնույն ժամանակ միկրոչիպ, դրանով նրանք արդեն ձեզ վարակում են, ինչպես սպիդ կոչվող հիվանդության ժամանակ, նրանք ոչ թե սպիդից բուժում էին, նույնը ամերիկացիք դա տարածեցին Աֆրիկայում, բայց ոչ թե դրանից նրանց բուժում էին, այլ բուժվող դեղերով իջեցնում մարդու իմունիտետը և մարդիկ մահանում էին, ասում էին սպիդը շատ այլանդակ հիվանդություն է, սպիդից մարդիկ մահանում են։ Ահա նույնը կատարվում է այսօր Հայաստանում, այդ պատիկները շաբաթը մեկ պետք է մտցնեն ձեր բերանը, ձեր քթի խորոշները, և դուք արդեն ընդունում եք վիրուսը, և
ծանր ընդունելով, եթե մի քանի անգամ կրկնվում է ծանր և բազմաթիվ վիրուսի այդ մուտացիաները, արդեն դուք մոտ եք մահվան։ Եվ միևնույն ժամանակ ձեզ դիմակներ դնելով, նաև վակցինան ընդունելով, որպեսզի ձեր այրյան բաղադրությունը դառնա մածուցիկությունը ավելի պինդ, խցանում և դուք մահանում եք, ձեզ գրում եմ, որ մահացել եք ոչ թե կորոնավիրուսից, այլ մահացել եք սրտի անբավարարությունից, սրտի խցանումից։ Այս բոլոր սրիկայությունները մտածված է եղել նախորոք դեր 2008 թվականներին ԱՄՆ-ում, Անգլիայում, որպեսզի աշխարհի բնակչությունը քիչացնեն, և այս պորնիկը այսօր դրա կատարողն է, չհասկանալով հանդերձ, եթե իր տարիքին և իր հասկացողությանը նայում ես, որ դրանով ինքը կատարում է մի մեծ հինավուրց ազգի, միեզոր ազգի գենոցիդի ոչնչացում։ Եվ այդ վակցինան, այսպես ասեմ, որպեսի դա էլ պարզ լինի, գիրոսկոպ կար այդպիսի ինչ-որ մի խաղալիք, ռուսական խաղալիք էին դրան ասում, կլոր տրուպկա էր, եթե ավելի ճիշտ նկարենք այսպես, կլոր տրուպկա էր, նրա այս մասում գցում էին մի քանի գույնի կոտրած ապակիներ, մեջը եռանկյունաձև, այսպես եռանկյունաձև հայելի և ապակիներ էր տեղադրված, և այստեղից մի փոքր անցք էր, այստեղից նայում էր և մեջը ցույց էր տալիս տարբեր գեղեցիկ պատկերներ, բազմապատկելով այդ հայելիները, այդպես գեղեցիկ պատկերներ։ Եթե դուք այդ պահին նկարեք և հետո գիրոսկոպը տեղափոխեք հաջորդ ընկերոջը, որ նայի այդ գեղեցիկ պատկերը, ապա ձեր շարժումից այնտեղի նկարը կփոխվի։ Այսինքն ինչ եմ ուզում դրանով ասել, կորոնավիրուսը և ցանկացած վիրուս, դա արդեն մեր նման բակտերիան, մեր նման շնչավոր էակ է, լավ էակ ասենք, իսկ բակտերիան լինում է դրական բացսական, դրականը մասնակցում են մեր մարսողական համակարգին, իսկ բացսականը խանգարում, դրա համար բացսականներին մենք կարող ենք միայն բարձր քանակությամբ թթվածին ներարկելուց նրանց սպանել, ինչպես նաև նրանց կարողանում է ոչնչացնել սոդան և պերեկիսը։ Իսկ վիրուսը, դա արդեն Մենդելևի աղուսյակի քիմիական էլեմենտ է, որը միանալով մի քանի էլեմենտներ իրար, ինչպես ասել եմ, տեզերքում այդ ամենափոքր մասնիկները, նրանք ունեն կուբիկի տեսք, ինչու եմ կուբիկ ասում, ոչ թե խորանարդ, որ բոլորը տել գիտեք կուբիկ, կուբիկի տեսք, և այս պատերը մի քիչ ոնց որ գնդակը չորս կողմից սեղմես, այդպիսին են տարբեր նյութերի մեջ կամ հենց այսպիսին են, օրինակ ապակե մարմինների մեջ հենց այսպիսին են իրանք, և նրանք ոչ միայն ատոմների, էլեկտրոններում, պրոտոններում, նեյտրոններում և ամբողջ ատոմում են, այլ ամբողջ տեզերքում են։ Այս մասը եթե հետաքրքիր է լսեք, եթե չէ, ինչ ասում եմ, սրանից է կախված։ Եվ ձեզ ինչ է թվում, որ ինչից է կախված օդի մոլեկուլը, որ մենք շնչում արտաշնչում ենք։ Ամբողջ տեզերքում, ինչպես նախորդ ֆիլմերում նշել եմ, ավե քարակուսին է կոնստանտը, սա է գլխավորը, և այստեղ ցանկացած մարմնի, ցանկացած նյութի շրջապատում այս մասնիկները ամենափոքր, ռուսներն ասում են էֆիր,
նրանք շարված են։ Եթե այստեղ կա վիրուսի ատոմ կամ այլ օդի մոլեկուլ եւ այլն, նրանք նրա չորսուկում սկսում են շարվել։ Օրինակի համար, եթե մենք վերցնենք, եթե մենք վերցնում ենք, օրինակի համար, երկրագունդը եւ դիտարկում ենք արբանյակը, նրա արագությունը, երկրագունդը կատարում է 1.24 ժամում, բայց արբանյակը երկրի շուրջը պտտվում է 17 անգամ մոտարապես արագ, երկրին մոտ գտնվող արբանյակը։ Եվ հենց այդ Էֆիր կոչվածը TT դաշտերն են այդ ամենը կատարում։ Եվ հենց այդտեղ նրանք, օրինակի համար, սա ինչ-որ մի ատոմ է, կամ մենք ենք, նրանք բոլորը շարված են։ Նրանք տեզերքից գալիս են, մի մասը ներ է խուժում մեր մարմին, ամեն մի վայրկյանի միլիարդավոր մի մասը դուրս է գալիս։ Եթե այդպես չլինի, ամբողջ տեզերքը սկսած քարից փայտից մինչև մեզ, ապա մենք չենք կարող գոյություն ունենալ։ Եվ մեր ատոմի չափը, օրինակ, ցանկացած ատոմ, որից բաղկացած ենք, վերցնենք այսքան նրա միջուկը եւ էլեկտրոնը, ապա նրանք նաեւ գտնվում են սրա մեջ, գտնվում են այս տարածություններում եւ ամենուրեք մեզնից դուրս։ Եվ այն մեկ հաղորդումը, որը դիտեցի, մեկը ասել էր, որ մութ սենյակում պահելուց կորոնայից ավելի շուտ կարող է բուժվել, նրա հավանականությունը այնքանով է մեծ, որ եթե լույսը տեղափոխում են նույնպես այս մասնիկները, ապա նրանց ամեն մի 124-րդը, 27-րդը լույս է արձակում, մահանում, նրա տեղը տեղավորվում է հաջորդը։ Իսկ այդ վիրուսի մասնիկները, եթե սրանք լույս ժամանակ մահանում են, լրիվ մթության մեջ չեն մահանում, նրանք այստեղ ավելի նոսր կարող են դասավորված լինել։ Եվ այդ մարդը ճիշտ է, որ ավելի լավ է մոտ պայմաններում պահել կորոնայով հիվանդ մարդու, քանի որ այդ ժամանակ այս էֆիրը, կամ ինչպես ասում են, թե լույսը ինչպես է տեղափոխում, հենց նույն այդ մասնիկները չեն մահանում, քանի որ մութ է, եւ այդ կորոնայի արդեն մասնիկները այստեղ, եթե այստեղ է, այստեղ է, նրանք չեն մահացել եւ նրանք չեն կարող ավելի շատ շատացնել իրենց քանակը։ Եվ սա նույնպես ճշմարտություն է։ Եվ դրա համար ազգը պետք է պաշտպանվի եւ կորոնավիրուսից, եւ կորոնավիրուս տականքներից, եւ միևնույն ժամանակ, ինչպես սրանից առաջ մի երկու ֆիլմում նշեցի, Հայաստանում կան շատ լավ եւ ազգությամբ հայ փաստաբաններ, կազմեք փաստաթուղթ եւ այդ փաստաթղթով ներկայացրեք, որ ոչ մի տեստավորում չեք անցնելու եւ միևնույն ժամանակ ոչ վակցինա չեք ընդունելու, եւ թող ապացուցեն այդ ամենը գրավոր ցանկացած բժիշկ, ցանկացած քույր, որը դա կատարում է։ Հենց դա կլինի ձեր փրկությունը, եւ միևնույն ժամանակ այդ բժիշկներին եւ քույրերին նաեւ հայտարարեմ, որ դուք ազգասպան եք, ավելի լավ կլինի այս մի քանի ամիսը թեկուզ տանը վերընկնեք, չգնաք աշխատանքի։ Եվ միևնույն ժամանակ Հայաստանը մրգեր բանջարեղենից ավելի հարուստ է, քան այլ երկրներ։ Եվ ես գիտեմ, որ մեծ մասը նույնպես մալինա կոչված այդ մոշ եւ այլն մուրաբաներ եք փակում, դրա թեյը թեկուզ սառը վիճակում շատ քանակությամբ խմեք, ձեր ջրային մասը մեկ պակասեցնի,
ջրի ավել ցուկ ունենակ ավելի լավ է, քան ջրի պակաս։ Միև նույն ժամանակ սող, սխտոր, սոդա անպայման օրը մի քանի անգամ օգտագործեք և բերեկիսով օղեք ձեր բերանն ու քիթը, ճիշտ է ջրով խառնած։ Այդ դեպքում դուք հեռու կլինեք նման վարակներից։ Եվ Չեխիայում Երևանի քաղաքապետն ունի 7 վարձակալությամբ տրված տարածք, որոնց դիմաց ընդհանուր տարեկան ստանում է 1,200,000 չեխական կրոն, դա մոտավորապես 70-75,000 դոլարին համարժեք գումար է։ Եվ այս ծաղրածույն որտեղից պետք է լինեին այդ գումարները, որպեսզի այդ ծաղրածույն Չեխիայում իր ջհուդ կնոջ հետ նույնպես ունենար այդ ամենը։ Եվ եթե մենք Հայաստան ենք ասում, Հայաստանը այսօր իրենից ներկայացնում է Երևան այդ քաղաքը, և մնացածը արդեն կարելի ասել Սինգապուրի նման քաղաք պետություն, և այդ ամենը դուք այս անվողնաշարավոր պորնիկ ջհուդ լակոտին եք նվիրել, որը նույնիսկ բանակ չի ծառայել հայկական բանակում, և թեկուս իր այդ կարճամետրաժ ֆիլմերով ծաղր ու ծանակի է ներկայացնում հայ ազգին։ Եվ նույնը այսպես, ինչ անել, իրանահայերից ստացված 500,000-ից ավել դոլարը հայտնաբերվել է ՀԴ-ի օֆշորային հաշվին և չի փոխանցել հիմնադրամին։ Քանի որ վերին էշելուններում անպատժելիությունը կար, նույնը դա նաև կատարվեց ներքին էշելոններում, բոլորը տանող են, և սրանց դուր է գալիս, և սրանց պապային դուր է գալիս, որ բոլորը տան են, հենց այդ տանելն է նրանց դուր գալիս, որպեսզի Հայաստանը կործանվի, և դրա համար չկա պատասխանատվություն, ոչ ոք սրա համար պատասխանատվություն կամ գնդակահարություն չի ենթարկում։ Հայաստանում այս 30 տարիների ընթացքում գնդակահարվել են և ոչնչացվել են միայն հայերը, արմեններ նույնպես չեն ոչնչացվել, միայն հայերը, մի քանի արմեններ, մնացածը բոլորը տանող են, և այսօր Հայաստանը արդեն նման է աղբանոցի, քանի որ հանքերը նույնպես չկան, մի քանի թեթև արդյունաբերական հիմնարկներով դուք առաջ չեք գնա աշխարում, ամեն ինչ ներմուծվում է Հայաստան, և միևնույն ժամանակ չկա ծանր արդյունաբերություն, չկա նա, որը կարող էր, և չկա գիտություն, որը կարող էր Հայաստանին փրկել, և որը Նիկոլը նույնպես այս օրերին ոչնչացնում է, մահը։ Նիկոլը հասկացավ, որ Լևոնը արդեն բերում է իրենց մահը, Լևոնի համար նշանակություն չունի, Նիկոլն է, Աննան է, Սերժն է, թե Ռոբերտն է, հրահանգը եղել է վերևից, Մասադից և Կրեմլից, նրանք պետք է դա կատարեն, իսկ Մասադից ու Կրեմլից գալիս է ավելի բարձր տեղից, գալիս է աշխարհի ամենաբարձր կետից, այդ հոգեկան հիվանդ Եղիսաբեթից։ Եվ նրանք հասկանում են, որ սա էլ երկար ձգվել չի կարելի, հնարավոր չէ երկար ձգվի, և եթե նայում ես այս ջհուդին, որը իրեն վաճառում էր Նիկոլի առաջ և Նիկոլից հետո, Նիկոլը եթե խելք ունենար, ապա Նիկոլը ունի միայն մեկ աղջիկ երեխա, 3-4 տարեկան, երևի այդ Արփի կոչվածը, մնացածը դրանք այս պորնիկ ջհուդի հետնորդներն են։ Այսինքն Նիկոլը մեկ երեխայի համար իրեն և Հայաստանը տուրն է տալիս, և դրանից հետո ինքը կրելու է ամենակեղտոտ անունը ամբողջ պատմության ընթացքում։ Նույն ուտելիքներն ես լափում, ինչ տարբերություն, նույն հացն է կամ մի քիչ բարձր որակի, նույն լապն են լսնում դեմը, նույն հոգեմետ դեղերն են տալիս քեզ, ինչը քեզ ստիպեց այդ ամենակեղտոտ
ամենատաժանակիր, ամենազզվելի խաղին գնալու։ Եվ եթե մենք դիտում ենք նաև այստեղ, որ Նիկոլը արդեն ձրի տալիս է այդ քարտեզները, եթե Նիկոլը տվեց, դա իրոք Հայաստանի վերջն է, ինչպես նաև Սերժը, Ռոբերտը, Լևոնը Մատենադարանի եղած ցարստությունները վաճառում էին Թուրքիային եւ Ադրբեջանին, եւ սրանց փախչելուց հետո դուք կիմանաք, որքան ունի Մատենադարանը հարստություն հայկական, որքան ունեն թուրքերն ու ադրբեջանցիները։ Եվ այս նկարը բարեբախտաբար ուղարկեցին ինձ, ծնված հրեշը գերազանցեց ծնող հրեշին։ Սա մի քիչ արտահայտությունը այդ չէ, նույնը դա այսօր Լևոնն է նստած Հայաստանի ղեկին, Նիկոլը դա միայն երևացող Լևոնի բերանն է, ուրիշ ոչինչ, Նիկոլի բերանով է դա արտահայտում և մանիկեն է դրված, դա ամբողջը անում է այս տականքը և 30 տարվա մեջ Հայաստանում չգտնվեց մեկը, որպիսի սրան գնդակահար էր։ Եվ ահա այս տականքը, որը Հայաստանի գլխավոր մեղավորն է, եւ իրեն էլ իր տերերը ինչ խոստացել էին, իր տերերը խոստացել էին, որ Նազարբայևի նման դու պետք է մնաս Հայաստանի ընմիշտ ղեկավարը։ Եվ այսօր Հայաստանը, քանի որ կործանման եզրին է, նա դա արդեն հասկացել է և ինքը պետք է փախչի կամ Թուրքիա կամ Իսրայել, և այնտեղ Գարբաչովի նման մի անվորակտան ապրի, օրը 2:61 կատ գնելով, շվշվացնելով գատուն, և այդպիսով իր կյանքը ավարտի, և որ Հայաստանում նա կարող է լինել ամենահարգված և պաշտված մարդկանցից մեկը։ Ահա տականքները ինչպես են նաև իրենց կենսագրությունը կեղտոտելով, միևնույն ժամանակ կեղտոտել նաև հայի կենսագրությունը։ Եվ այսօր մեկը նաև ներկայացրեց մի փաստ, որ Հայաստանում ապրող մարդիկ դրանք հերոսներ են։ Դրանք հերոսներ չեն, հերոսները կլինեին նրանք, ովքեր անիմաստ զոհեր չդարձան, կլինեին նրանք, թեկուզ այդ 10,000 հոգու ծնողները, որոնք հերթով մահանում են տարբեր ցավերից, երեխակործնելուց կամ որոնք գերության մեջ են, կարող էին, ինչպես մուսուլմաններն են կատարում, մի քանի բոմբ միացնելով իրենց մարմնին գնալ և ոչնչացնել Նիկոլ, Լևոն և գոնե առողջապահության նախարարին, և կիմանային, որ Հայաստանում մարդ կա, բայց Հայաստանում մարդ չկա։ Եվ դրա համար այս տականքները համոզված են, որ ոստիկանները անուղեղ, որոնց մի մասը հայ են, նրանք այդպես հայություն էլ չեն անում, և միայն Հայաստանի վերջին են սպասում։ Եվ խարդավանք, իմիջիալոց Պուտինին այս օրերին ճվում են խույլո, խույլո, խույլո եւ այլը։ Իմիջիալոց Պուտինը խույլո չի, Պուտինը իրականում եւ Սերժի ժամանակ պատերազմից առաջ, հետո եւ Նիկոլի ժամանակ եւ պատերազմի առաջ եւ պատերազմի ընթացքում նա հայտարարել է, որ Էրդողան մոյ պարտնյոր։ Եթե նա հայտարարում է Էրդողանը մոյ պարտնյոր, և չնեղանանք Պուտինից, ճիշտ է, Պուտինը ջհուտ, տականք, պոռնիկ, անվորակ լակոտի մեկն է, որը նաև Ռուսաստանն է տանում կործանման, և դա Անգլիայի ծրագրերն է կատարում Ռուսաստանում, բայց Պուտինը նա պարզ արտահայտում է, որ Էրդողան մոյ պարտնյոր, մոտ օրերս նաև մի փոքրիկ ֆիլմ, երբ որ իրենք հանդիպել էին վերջին անգամ, ներկայացրեցին, որ իրոք
Դիտեցի այդ ֆիլմը, որ իրոք Պուտինը արտահայտում է, որ Էրդողան մոյ պարտնյոր։ Նույն այդ վրեմյային ասում, իմա ինչ են ասում, Ռուսաստանի այդ հաղորդման ժամանակ նաև Արցախը ցույց տվեցին, որ ռուս զինվորները ինչպես են պաշտպանում Արցախը, և ժողովուրդն էլ շատ գոհ են, նույնիսկ շնորհակալություն են հայտնում Պուտինից և ռուս զինվորներից, թե ինչպես են իրենց պաշտպանում։ Այստեղ ինչի համար այս մասին ասեցի։ Եթե Պուտինը ինքը արտահայտում է, որ Էրդողանը իր պարտնյորն է, ապա Ռուսաստանի զինվորական և զենք արտադրող և այլ գործարաններում աշխատողները, հայերը, ինչ իմաստ են գտնում այդ երկրում աշխատելու կամ այդ երկիրը ծաղկացնելու։ Եվ երկրորդը, բոլոր հայ բարձր կարգի գիտնականներին, բոլոր տեխնիկական աշխատողներին Ռուսաստանում գտնվող, որոնք հիմնականում աշխատում են ավիակամպանիաներում և այլն, առաջարկում եմ, Շվեդիան ընդունում է բոլորի ձեզ, տալով բնակարան և բարձր կարգի գումար, որպիսի ապրեք, չաշխատեք շվեդների համար, ապրեք այդ երկրում։ Դա խոստանում եմ։ Եվ նույնը, ինչի չի Հայաստանի կառավարությունը ընդհանրապես հրաժարվում ռուսներից։ Այսօր նույն իրավիճակում ենք մենք և Իրանը։ Իրանի հետ կնքել պայմանագիր, Իրանի զորքը մտցնել Հայաստան, նույնիսկ Հնդկաստանի զորքն էլ հետը, ռուսներին ասել «դասվիդանիա»։ Եվ ձեզ թվում է Պուտին ախու վախկանին, նա նորից պետք է Էրդողանի հետ Հայաստանը և Արցախը սկսի կիսել։ Եվ տականքների վերջը այս երկուսի ոչ թե բերելու է հայ ազգը, այլ բերելու է Լևոնը, սրանց ոչնչացնելու է։ Սրանք շատ բան գիտեն, որպեսզի սրանք այլևս բերանները չբացվի, ինչ է անելու Լևոնը, սրանց ոչնչացնելու է։ Դրա համար այն, ինչը ունեն Նիկոլն ու Աննան, ավելի լավ է հենց այսօր հանեն և խաղակարտերը լրիվ բացեն, որը ես բոլոր ձեր 52 խաղակարտերն էլ գիտեմ, և այն մի քանի ջոկերն ու նոր ձեր կալոդի այն մի առանձնշանի կարտն էլ գիտեմ, որը ում ձեռքում է, ով ինչ է անում, և պետությունը հանձնեք հայերին, ոչ թե Լևոնի այսօրվա ժիրիկ այդ նույն ծաղրացուին, ինչպիսին Նիկոլն է և ինչպիսին Պուտինը կամ Էրդողանն են, նույն ծաղրացուները։ Այն ամենը, որ իրական հայրը պետք է իմանան։ Եվ այս միտինգը, որը կատարում են, կամ այդ ձևով, եթե որև է մի հայ, նույնիսկ ասում են Ամերիկայում է Լոս Անջելեսի մոտերքում, նույնպես հայերը միտինգներ են անում։ Միտինգները անում են բարոյական, բարեկիրտ մարդկանց շրջապատում։ Միտինգները չեն անում այսպիսի մի օրինակ։ Դա նույնն է, որ գառները վերցնեն, պլակատներ կախեն և ասեն, «Գայլեր, դուրս եք գալիս վաղվանից, մենք ենք գայլերը, և այլևս դու գառներ չեք ուտել»։ Կոպիտ օրինակով սա դա է նշանակում։ Եվ սիրելի հայաստանցի հայեր և աշխարհի հայեր, ընդհանրապես մեկ փորձի հավատալ նրանց, ովքեր Նիկոլի նման ինչպես 18 թվականին, ինչպես Ժիրիկը,
ինչպես ունեն հեռուստակայաններ և այլն ելույթ են ունենում, նրանք ձեզ միայն զբաղեցնում են, միայն ձեզ զբաղեցնում են։ Մենք այսօր ոչ մի շատ չունենք ձեզ այս ամենը բացատրելու, միակ մեր շահը մեր պատիվն է, որպեսզի մեր էթնիկ հողը փրկենք, իսկ մնացածը դուք որոշեք։